Կրճատումը եւ այլը, հա, ինչ գործընթացի մեջ է այդքան։ Ինքը գործընթացի, այո։ Եվ մոտավորապես ինչքան հաստիք կարող է կրճատվել։ Այս պահին դա քննարկվում է կրճատման հաստիքները, բայց գործընթացը սկսվել է։ Պարոն նախարար, մի հատ կարելի է մեր բրենդի հետ կապված ինչ տեսքով է լինելու, այսինքն մեր Դա արդեն տվյալ ընկերությունը, Ռուսաստանի մարքեթինգը եւ Հայաստանի գործարարների միասնական որոշում պետք է լինի։ Կա գաղափար, գաղափարի շուրջ պետք է բոլորը միավորվեն եւ համաձայնվեն, բայց ամենակարևորը, որ հայ արտադրողները միավորվեն ու համաձայնվեն այտենց հանդես գալ։ Գիտեք ինչ, Պեռնոդ Ռիկարի մասին ես չեմ ուզում խոսալ, ինձ թվում է ցանկացած խոշորը, որը ունի իր շուկան եւ սպասարկում, ինքը չի համաձայնվի, բայց փոքր միջինը կհամաձայնվի, դա կխթանի փոքր միջին։ Մենք կոնյակի մասին չեմ խոսում, ես ընդհանուր եմ խոսում։ Ամենակարևոր մեր արտահանվող Ինչի բանջար բոստանային, պահածոներ, մրգեր։ Ես փորձում եմ հեռանամ, դուք ինձ տանում եք դեպի Պեռնոդ Ռիկար։ Պարոն նախարար, այսօր լրացավ վարչապետի պաշտոնավարման մեկ ամիսը, ինչ գնահատական կարող եք տալ։ Շատ բարձր գնա, ես չեմ գնահատողը, սենց վարչապետի աշխատանք գնահատողը ես չեմ, բայց այսօր կառավարությունը անում է մաքսիմալ եւ արագընթաց գործընթացի մեջ է, որպես այն առումով, որ ասենք նշվում է, որ վարչապետը հասկանում եք, հիմա ասեմ հեշտ է, կդժվարացնի աշխատանքս, ասեմ դժվար է, խել կլինի։ Առաջտանում, ասենք դիրքորոշումը։ Իր դիրքորոշումները շատ ճիշտ են, ինքը ղեկավարում է կառավարությունը, ես համոզված եմ, որ մենք հաջողված կլինենք։